Եվրոպայի խորհրդի խորհրդարանական վարժողովում հայկական պատվիրակության անդամ Նաիրա Զոհրաբյանը բարձր ամբիոնից խոսել է Արցախյան ընտրությունների մասին։ ԲՀԿ խմբակցության падգամավորի գնահատմամբ սեպտեմբերի 8-ին Արցախը փայլեց օրինականությամբ ու ժողովրդավարությամբ։ Արցախում հերթական անգամ տեղի ունեցան ազատ և մրցակցային ընտրություններ, որոնք օրինակելի կարող են լինել Եվրախորհրդի որոշ անդամ պետությունների համար, ընդգծել է Զոհրաբյանը։ L'évaluation des observateurs des élections était claire et explicite. Certains pays membres du Conseil de l'Europe ընտրություններին մասնակցող դիտորդների գնահատականը հստակ էր. Եվրոպայի խորհրդի անդամ մի շարք երկրներ կան, որտեղ երազել անգամ չեն կարող նման ժողովրդավար բաց և մրցակցային ընտրություն անցկացնելու մասին։ Կուզենայի հատուկ ընդգծել, որ ընտրված համայնքապետերից 16-ը կին են, ինչը դեռևս մեծ թիվ չէ, սակայն ակնհայտ է, որ Արցախում կանայք սկսել են շատ ավելի ակտիվ ներգրավել համապետական և տեղական ինքնակառավարման մարմինների ընտրություններին։ Հարգելի գործընկերներ, իր անկախությունը հաստատելուց հետո Արցախում տեղի են ունեցել համապետական և տեղական ինքնակառավարման բազմաթիվ ընտրություններ, որոնք ապացուցել են Արցախի ժողովրդի իրենց երկրի ժողովրդավարական զարգացման և մարդու իրավունքների հանդեպ հարգանքը։ Ես կրկին ստիպված եմ օգտագործել մարդու իրավունքների հռչակագրի լեզուն և բոլորիս հիշեցնել, որ որևէ անձ, անկախ իր բնակության վայրի կամ երկրի քաղաքական իրավական կարգավիճակից, չի կարող խտրականության ենթարկվել։ Ես շատ կուզենայի, որ մեր կառույցը այդ լեզվից չշեղվեր և գնահատեր Արցախում տեղի ունեցած արդար և մրցակցային ընտրությունները։ Արցախը չլինելով Եվրախորհրդի անդամ, կամավոր ստանձնել է և իրականացնում է Եվրոպական կառույցի մի շարք պարտավորություններ՝ միակողմանի միանալով կառույցի բազմաթիվ կոնվենցիաների, իր օրենսդրությունը համապատասխանեցնելով Եվրոպական չափանիշներին։ Եվս մեկ անգամ հիշեցրել է Նաիրա Զոհրաբյանը և հարց ուղղել վեհաժողովին. Pourquoi j'en parle aujourd'hui? Parce que je veux que notre organisation se pose une question. Ինչու եմ այսօր խոսում այս մասին, որովհետև եւս մեկ անգամ ուզում եմ, որ մեր կառույցը ինքն իրեն տա պարզ մեկ հարց. Եթե անգամ Արցախի միջազգային կարգավիճակի վերաբերյալ կա վեճ, արդյոք Եվրոպայի խորհրդի համար կա վեճ Արցախում ապրող մարդկանց մարդ լինելու եւ մարդու իրավունքներ ունենալու վերաբերյալ? Վստահ եմ, չկա։ Կոչս մեր բեհաժողովին հստակ է. Մի անտեսեք Արցախում տեղի ունեցող ժողովրդավարական գործընթացները, աջակցեք Արցախի ժողովրդին կատարել գործելու իր օրենքներն ու ինստիտուտները, ամրապնդելու մարդու իրավունքները, որովհետև դրանից շահելու է մարդը, իսկ մարդը ավելին է, քան ցանկացած փաստաթուղթ և կարգավիճակ։ Նաիրա Զոհրաբյանի ելույթը Ադրբեջանի պատվիրակության կողմից անարձագանք չմնաց։ Ռաֆիկ Հուսեյնովը պատգամավորի ելույթը որակեց ոչ կորեկտ, իսկ պատվիրակության ղեկավար Սամաթ Սեյդովն էլ հայտարարեց Նաիրա Զոհրաբյանի հետ ամեն ինչ պարզ է։ Նաիրա Զոհրաբյանն ատում է Ադրբեջանը և ադրբեջանցիներին։ Ադրբեջանցի պատվիրակների մեղադրանքներին իր ելույթում հակադարձեց ԲՀԿ խմբակցության պատգամավոր Միքայել Մելքումյանը։ S'il vous plaît, attention concernant la présentation Monsieur Ռաֆիկ Հուսեյնով et Սամաթ Սեյդով։ Նախ ցանկանում եմ անդրադառնալ Ադրբեջանի մեր գործընկերների ելույթներին։ Ադրբեջանի պատվիրակության ղեկավար Սամաթ Սայիդովը և պատվիրակության անդամ Ռաֆիկ Հուսեյնովը իրավունք չունեն գնահատական տալ իմ գործընկեր Նաիրա Զոհրաբյանին և Հայաստանի պատվիրակության աշխատանքներին։ Նրանք այստեղ մշտապես ապատեղեկատվություն են ներկայացնում։ Այնուհետև Միքայել Մելքումյանը Եվրախորհրդի խորհրդանական վեհաժողովի բարձր ամբիոնից շարունակեց Արցախի թեման, պատգամավորը բարձրաձայնեց Արցախի ժողովրդի իրավունքների հարցը, անդրադառնալով մասնավորապես Արցախի օթային խաղաղ երկնքի ապահովման խնդրին։ Malheureusement pour des raisons bien connues la République d'Arménie Ցավոք հայտնի պատճառներով Հայաստանի Հանրապետությունն արդեն շուրջ 30 տարի է, ինչ իր 4 հարևաններից 2-ի Ադրբեջանի և Թուրքիայի հետ չունի համարժեք բնականոն հարաբերություններ։ Եթե երկրորդի հետ այդ իրավիճակի հիմնական պատճառը մի փոքր այլ է, ապա Ադրբեջանի հետ շատ հստակ է, չնայած երկրորդի դեպքում էլ խնդիրն անուղակի ձևով պայմանավորված է այս փուլում Արցախի Հանրապետության անկախության դեֆակտո կարգավիճակով։ Միաժամանակ այս գործընթացը, այն է կոնֆլիկտի խաղաղ կարգավորումը, կարող է ձգձգվել շատ երկար ժամանակով, իսկ Արցախում ապրող ժողովուրդը պետք է օգտվի միջազգայինորեն ընդունված մարդկանց իրավունքների, կենսամակարդակի ապահովման և անվտանգության բոլոր իրավունքներից։ Դրանցից մեկն էլ տրանսպորտային, մասնավորապես Արցախի օթային խաղաղ երկնքի ապահովումն է։ Տվյալ դեպքում խոսքը քաղաքացիական ավիացիայի մասին է։ Ստեփանակերտում վաղուց արդեն օթանավակայանը պատրաստ է շահագործման, սակայն Ադրբեջանի կողմից Արցախի և այնտեղ ժամանող հյուրերի խաղաղ բնակիչների օթային իրավունքների պաշտպանությունը խիստ հարցականի տակ է, նշել է Մելքումյանը։ Հարցը նրա պետք է արժանանա վեհաժողովի իրավական և քաղաքական գնահատականին։ S'il l'Azerbaïdjan refuse depuis des années de se conformer aux exigences des correspondants de OSCE, Organisation du Traité de Sécurité Collective. Եթե Ադրբեջանը տարիներ շարունակ հրաժարվում է կատարել ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահների պահանջը, այն է կոնֆլիկտի շփման գծի ամբողջ երկայնքով տեղադրել հրադադարի ռեժիմի խախտումների արցանագրման մալուխային համակարգ, սա նույնպես մեկ հավելյալ ապացույց է այդ երկրի իրական նպատակների մասին։ Դե ինչ կսպասենք և կհետևենք ապագա զարգացումներին։ Եվ վերջում, Ադրբեջանը ցանկ
հետաքրքրություն է հայտնել Ադրբեջանը Արցախյան սահմանները հատած երկու ահաբեկիչների փոխանակել մոլորությամբ սահմանին մոտ գտնված եւ Ադրբեջանի ահաբեկիչներից առևանգված այլ երկու խաղաղ բնակիչների հետ։ Դատեք ինքներդ։ Եվրոպայի խորհրդի խորհրդանական ՎՀ ժողովի աշնանային նստաշրջանի աշխատանքները շարունակվում են։ Այդա Կարապետյանը, Պիկենտրոն,